Վարկապետ նառաչարկել է աշխատանքից ազատել նախագահին ոստիկանապետին, ինչով է պայմանավորվում այս պաշտոնակ։ Իսկ երեք քննարկվել է, որևէ լարվածություն անվտանգության պոլիտիկայում։ Չեմ կարող բացահայտել անվտանգության պոլիտիկայում, բայց որևիցե քննարկում, որևիցե Ձեր գնահատմամբ այս պաշտոնակությունները չեն անդրադառնա երկրի անվտանգության վրա բարձրացնելու։ Կարծում եմ համակարգը կուր աշխատում է եւ հանրապետական որոշումներ են կայացվել ընդ որում ես ոստիկանություն եմ, բայց ազգային անվտանգության ծառայության պետը ինքն է որոշում կայացրել եւ վարչապետը ինչքան հասկանում է։ Բայց տարաձայնություն ունի՞ք պարոն Ադրբեջանի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ երազում է հանդիպել պատերազմի դաշտում Հայաստանի իշխանությունների հետ եւ ասել է, տեսնենք վարչապետը կարողանա պատասխան տալ իր հայտարարությունների համար։ Կարծում եմ երազելը շատ լավ է։ Պարոն Տոնոյան, իսկ կարողանա հրաժարականներին վարչապետ Զաքիր Ասամովիչի կարողանա պատասխանատու իմ հայտարարություններից հետո այլևս այլ հայտարարություն կապված մեր զինվորների կերարման եւ մեր մտադրություն։ Իսկ նման հայտարարություն ինչպես եք մեկնաբանում, ես ուս ադրեսը հայտարարություն երազել։ Երևի ոգևոր։ Պարոն Տոնոյան, ինչքան է հրաժարականը Ընտանիք Քոչյան վերջերս նշում էր, որ առաջնագծում ծառայող է հաստատում արձակվել եւ որ կարեւոր նոր բացահայտումներ են տեղի ունեցել նրա ծուցմունքի արդյունքում։ Ուզում եմ հարցնել, շարքային ծառայողի եւ մեր փոքր արձակումը կա՞ է նոր գործընթացությունների պլանը։ Հնարավոր է, բայց ես կարծում եմ, որ այն ամբողջ ծավալը տեղեկատվությունը ներդրում է պաշտպանության ավելի մեծ արժեքը։ Պարոն Տոնոյան, վերջնականում եմ ասում, որ հնարավոր է քննության հանձնաժողովի աշխատանքի արդյունքում պաշտոնակությունը ստանալ։ Արդյոք բանը չի։ Ես ոչ մի բան չեմ կարող բացառել, բայց ոչ հանձնաժողովի գործունեությունը, շատ հնարավոր է պաշտոնակությունը լինեմ, բայց ես այս պահին բացառում եմ, որովհետև նախագահության ես արդեն մեկ անգամ դրա մասին ասել եմ, որ 2016-17 թվականներին 17 քրեական գործեր են հարուցվել հենց ապրիլյան գործողությունների հիմնարկելով մասով եւ տարբեր որոշումներ են կայացվել, որոշ գործերը կառչվել են, որ ինչ այժմ են շարունակում։ Ես այդպիսի դեռևս ոչ մի հիմք չունեմ։ Ամեն դեպքում մամուլում արդեն քննարկվում է ձեզ փոխարինողի անունը, շրջանակում է փոխարինողի անունը։ Այդ նորերը ինչի մասին են խոսում, ձեզ ինչ են ասում այդ նորերը։ Ո՞ն է սադրում։ Հնարավոր չէ համարում, որ այսինքն մենք երկու օր հետո վարչապետը ձեզ կազատի այդ պաշտոնը։ Հնարավոր եմ համարում։ Իսկ ձեր գործը դեր
Իսկ որը պատրաստվել է, ապստվել է, որովհետև մամուլը անընդհատ հիմնադրությունների իշխանական հակառակ։ Եթե իմ գործընկերները, իմ ընկերները գտնեն նպատակը առնել, իմ հետ կիսվել իրենց հրտապատճառը վերաբերյալ, ես կուզենամ ասել։ Անձնական որոշում ասելով նկատում եք վարչապետի հետ արձանություն, պանդոմյան։ Չեմ կարող ասել։ Որոշումը կայացվել է։ Դուք հարցրել եք, դուք պաշտպանության նախարարեք, ի՞նչ նկատի ուներ Վանեցյան եկբրաստներ կամ սպայի կամ սպայի արժանապատվությունն է վերջում։ Առիթը հենց առաջի առիթը ունենալու դեպքում կարծեմ։ Ձեզ հիմա չի է դաշտում։ Կարծում եմ ֆուտբոլի խաղ կլինի կարծեմ։ Իսկ եթե նրանց փոխարինող այսպես դա 25 տարեկան ամբողջ մի երիտասարդ ծս համար ընդունի կլինի, որովհետև նմանատիպ օրենք է շրջանառվում։ Հարցը առաջին հասկանալու։ Ես կարծում եմ, որ հարցը դրա մասին խոսել, որովհետև ֆորենզիկական բնութագրությունը պետք է դրանով կառուցված կա։ Պանտոնյան, դուք եք սպա այս ընթացքում իշխանության մեջ դինելով ամենաբարձր պաշտոններից մեկը զբաղեցնելով արժանապատվության նստեմացման որևէ զգացողություն ունեցել եք։ Իսկ դուք պարտոնյանորին առաջին ընթացքումը ձեզ ազատի աշխատանքի հնարավորական եղել է։ Իսկ հարցը ես ձեզ ասում եմ, ես ոչ մտադրություն ունեմ, ոչ էսպեսի տեղեկություն ունեմ, ոչ էլ առաջադրանք եմ ստացել։ Իսկ որոշումների տարերայություն եք ակնկալել մեկ իշխանությունից։ Չհասկացա։ Բանեցյան, ասի՞ք հայտարարությամբ ասել, որ որոշումների տարերայություն կարող է ընդհանրապես հավանի չտարբերելու նման բան տեսք։ Կանգարի կարիք։ Ուրեմն ես խնդրում եմ այդ հարցերը տվեք պարոն Բանեցյան։ Պանտոնյան, եթե դուք փոխնախարար եք եղել ապրիլյան ժամանակ, դուք չունեք արժեքավոր տեղեկություններ, որոնք պատրաստ եք հայտնել հանձնաժողովին եւ գալ զրուցել հանձնաժողովին։ Երևի հերթը կհասնի։ Հրավեր ունեք արդեն։ Ունեմ։ Դեռ չունեք։ Բայց ո՞ն արժեքավոր տեղեկություն, որը դեռ չեք հրապարակել եւ դրանց կարող եք փոխել։ Դա արժեքավոր, մենք բոլորը արժեքավոր, մենք բոլորը արժեքավոր տեղեկությունները փոխանցում ենք։ Բոլոր Պանտոնյան, նոր հանգամանքներ բացահայտող, այ որ ասեցիք այդ մեկ անձի պաշտպանության նախարարության տված տեղեկատվությունը ավելի արժեքավոր կլինի, քան այդ մեկ անձի ցուցմունքը, այդ տեղեկատվությունը նոր հանգամանքներ բացահայտող է լինելու, բայց նոր հանգամանքներ կան, որ կարող է պաշտպանության նախարարությունը բացահայտել ապրիլյան դեպքերի հետ կապված, ինչ որ նոր տեղեկատվություն։ Դուք հիշում եք, ես ասել եմ, որ եղել է շատ բազմակողմանի հերիտություն, որը կարծում եմ նաև որոշակի կարող է ուղղորդում հասարակական բանաձևերի ավելի շատ հարցեր կարող են առաջանալ եւ կարող են շատ հարցեր ընդառաջ ես բայց այդ վերջությունը դեռ չի չի հասնում է Պանտոնյան, ամեն դեպքում ձեր կարծիքն ասեք, հա, առաջին ընթացում անցած օրենքի մասին, որ ցենզի ես կարծում եմ, ես ցենզի մասին գնահատական չեմ տա, բայց ես կարծում եմ, որ կառուցված են ինֆրաստրուկտուրները ամիջապես ծառայությունը ղեկավարող կառուցված կնպիսի ցուկ կլինի չեմ կարող ամեն դեպքում որ ամեն պետը ոստիկանապետը նշանակվում ոչ թե համակարգի թե 25 տարին լրացրած 24 տարվա ոչ 55 տարին բայց օրենքը հասած 25 տարին ոչ թե պատասխան չափորոշվի բանկի կարող են նշանակել քաղաքական պաշտոն Ես քնքիր չեմ։ Բայց օպտիմալ է քաղաքական պաշտոն դարձնել։ Չէ, չի լինի, պարտական է այդի պաշտոններ։ Արդարացված հողը։ Օպտիմալ է անհրաժեշտություն կա դա քաղաքական պաշտոն դարձնել։ Նոր հակառակ գործընթաց է եղել մի քանի տարի առաջ։ Հիմա որոշումները փոխվել։ Ազնվության դերևս չեմ ծառայացել այդ օրենքի նախաձեռնությամբ։ Իսկ վարչապետի խոսել եք։ Դրանք նախարարություն չեն դարձում, պարզապես փոխվում է պաշտոնյաների ցենզը, սա էլ օրինագծի բնույնը։ Եվ նրանք չեն ապահովում ցենզը պաշտոնյաների։ Եթե դա վերաբերելու է ինձ որպես նախարարին կամ ասենք դե հավասարեցվելու է նախարարական պաշտոնին,
Սամանդրական դրույթ է։ Չի դա չի լինելու, այսինքն մերժեցին իրենք որպեսի ոստիկանության և ազգային տան նախարարության կարգավիճակ։ Այդ օրինագիծը մերժեցի շփոփոխությունը, փոխարինում է երկրորդ օրինագիծը, որը միայն ցենզի փոփոխությունն է։ Եկեք ես ծանոթանամ այս պատասխանը, իրականում ինչ չեմ դիրապետում, իրականում չեմ դիրապետում։ Լավ, մարդու իրավունքները, սոցիալական զինված ուժերի, այն զինված ուժերի հետ կապված բազմաթիվ հարցեր և կարծում եմ, որ շատ հաջող կնարդուկ է։ Մարդապահական արմը փոփոխություններ սպասում եմ բանակում, որպեսզի զինվորների վիճակագրությունը, որը որ ներկայացվում է տարվա բյուջետային տարվա կտրվածքով, այլ բան է ասում, այսինքն ավելացումները ակնհայտ են։ Պարոն, են աշխատավարձերի բարձրացրել եմ արդյունաբերությունը։ Նպաստել եմ ցանկացած շարժարիտավորում ծառայության մեջ բարձրացնում եմ արդյունաբերությունը, ցանկացած, իսկ ֆինանսական շարժարիտավորում ևս։ Այսինքն Ադրբեջանի նախարարի այս նաթի ագրեսիվ սադրանքների մենք ամեն դեպքում պատրաստ ենք վստահ լինենք, որ մեր բանակը դիմակայելու ցանկացած։ Ես չեմ հասկանում, որտեղից է այս կասկածը։ Իրականում չեմ հասկանում։ Կասկած չկա, որ դի հարց։ Պոնտոն, այն եթե դուք նարմատ հարաբերություններ չունեք վարճապետ, ինչու չեք բացառում, ինչու չի բացառեցիք, որ ձեզ են կարող անաշխատանք։ Որ հետև դա իրավասություն է։ Ինչ հիմք ով որինակ, եթե հակատիշտուներ չկան, ես գողություներ չկա ձեր աշխատանք։ Հա� Շնորհակալություն։